Արցախ աշխարհի Մարտակերտի Թարթար գետի կարկաչներն են մեղմի օրորում Չափար գյուղի գեղատեսիլ ուսերը։ Էս կանաչ, էս սիրուն սարերն են վաղ մանկությունից նրա մեջ արթնացրել բնության, ծիլ ու ծաղկի հրաշքը, կյանքի, նյութեղենի առեղծվածը, հայտնագործումի, ապրումի գաղափարը։ Ու ով գիտե, պատանու գիտական մտքի որ ոսկե թելերը, որ լույս երազները հյուսվեցին։ Երազանցությամբ ավարտեց դպրոցը։ Երախտագիտությունս ձեզ, իմ ծննդավայր, իմ տուն ու ծնողներ, իմ դպրոց, իմ ուսուցիչներ։ Ես չեմ հեռանում, ես գնում եմ, որ վերադարձնեմ ձեր տվածը։ Երազանցությամբ ավարտեց Մայր Բուհի Երևանի Պետական Համալսարանի քիմիական ֆակուլտետը, ասպիրանտուրա, տեխնացուական, դոկտորական թեզեր ու շատ դժվար ժամանակներ։ Անցյալ դարավերջի 90-ականներ հայոց հողների տնքում էր, ու թե հայոց քաջամարտիկները կրակե գոտիներ հագած իրենց հայրենիքի Արցախ աշխարհի սահման բարձունքներն էին պաշտպանում, ու Մարտակերտի շրջանի Չափար գյուղի կամավորական ջոկատն էլ հրամանատարությամբ Հովհաննես Գրիգորյանի Մարտակերտի շրջանի տարբեր գյուղերի ինքնապաշտպանական և ազատագրական մարտերին էին մասնակցում, որոնցից 17 քաջազունները հավերժ փառքով լույս ու լուսանկար վերադարձան, ապա հայոց մշտարթուն միտքն էլի թևածում էր աշխարհի սահմաններին, մեր շնորհաշատ զավակներով, նրանց հայրենասիրությամբ, մեր ազգի համբավը, մեր գիտական մտքի ծանրաձողը մշտապես բարձր պահելով։ Թշնամին մնաց թավագլոր հայոց սահմանին, բաղձալի հաղթանակ, պիտի տերը լինենք ու պաշտպանենք մեր վայելած հաղթության բերկրանքը, պաշտպանենք մեր բազուկների ուժով, մեր մտքի լույսով, մեր սրտերի սիրով։ Դեռևս 90-ականների սկզբներին Չինաստանի գիտնականներն արդեն լուրջ ուշադրություն էին դարձնում Հայաստանում տարվող կենսատեխնոլոգիական հետազոտություններին, ինչպես Կենսատեխնոլոգիա ինստիտուտում, այնպես էլ Երևանի Պետական Համալսարանի քիմիական ֆակուլտետում։ Հայաստանի և Չինաստանի գիտական շփումների կենտրոնում կանգնած էր կենսատեխնոլոգիայի գիտահետազոտական ինստիտուտի տնօրեն և դեղագործական քիմիայի ամբիոնի վարիչ պրոֆեսոր Աշոտ Սարյանը։ Չինաստանի կառավարության նախաձեռնությամբ արդեն 2001 թվականին ստեղծվեց Չին-հայկական միջազգային կենսաինժեներական հաստատություն, որի կենտրոնը Չինաստանում է։ Չինական կողմը ճիշտ գնահատելով կենսատեխնոլոգիական բնագավառում հայ գիտնականների հզոր ներուժը իր առջև խնդիր էր դրել նրանց աջակցությամբ զարգացնելու այդ բնագավառը։ Պրոֆեսոր Աշոտ Սարյանը Չինաստանի 4 նահանգներում ստեղծել է գիտական լաբորատորիաներ, կրթել տասնյակ ու տասնյակ երիտասարդ չինացի գիտնականներ, որոնց մեծ մասը պաշտպանել են տեխնացուական թեզեր։ Բնական գիտությունների ասպարեզում ունեցած լուրջ ներդրումների համար ճանաչված գիտնականն արժանացել է եվրոպական փոքր Նոբել կոչվող Դեկարտի մրցանակին, Բրյուսել։ Պեկինում Ժողովուրդների բարեկամության պալատում Չինաստանի վարչապետը հայոց մեծ գիտնականին հանձնեց իր երկրի ամենաբարձր պարգևը ազգային հերոսից հետո եկող բարեկամության շքանշանը, որը տրվում է արտասահմանյան այն գիտնականներին ու մասնագետներին, ովքեր արժանի ներդրում են ունեցել իրենց երկրի տնտեսության զարգացման գործում։ Բարձրագույն շքանշանակրին մեծապատիվ Աշոտ Սերոփի Սարյանին իր պալատում անձամբ ընդունեց Չինաստանի նախագահը։
Սինդիանի նահանգում Աշոտ Սաղյանին շնորհվեց նաև այդ նահանգի բարձրագույն գիտական պարգևը քիմիայի, կենսատեխնոլոգիայի եւ գյուղատնտեսության զարգացման բնագավառում ունեցած ակնառու ներդրումների համար։ Սա Ռուսաստանի, Բելարուսիայի եւ Ուկրաինայի ներկայացուցիչների հետ միաժամանակ շահակ մրցանակի ստանալուց հետո Սինդիանի կառավարական շքանշանի հանձնումն է։ Հայ կենսատեխնոլոգիա գիտաարտադրական կենտրոն Հայաստանի Հանրապետության Գիտությունների ազգային ակադեմիայի առաջատար ամենախոշոր գիտահետազոտական կազմակերպություն, որն ստեղծվել է կենսատեխնոլոգիայի, միկրոբիոլոգիայի ինստիտուտների եւ մանրեների ավանդադրման կենտրոնի միավորման արդյունքում կառավարության որոշմամբ 2010 թվականին։ Հայաստանի Հանրապետությունում գտնվող երկու գիտական կենտրոնների միաձուլման արդյունքում, որոնցից մեկը միկրոբիոլոգիայի ինստիտուտը Գիտությունների ազգային ակադեմիայի կազմում էր, իսկ կենսատեխնոլոգիայի գիտահետազոտական ինստիտուտը գտնվում էր էկոնոմիկայի նախարարության կազմում։ Եվ միաձուլման արդյունքում ստեղծվել է Հայ կենսատեխնոլոգիայի գիտաարտադրական կենտրոն Գիտությունների ազգային ակադեմիայի կազմում, որի գլխավոր առաքելությունը պետք է լինի կենսատեխնոլոգիական գիտությունների, կենսատեխնոլոգիայի ուղղությամբ հիմնարար հետազոտությունների իրականացումը եւ դրանց ապրանքայնացումը, այսինքն դրանց ներդնումը արտադրության մեջ։ Գիտական այս հզոր կառույցը, որն իր վերելքին հասավ վերջին տարիներին, ղեկավարում է Գիտությունների ազգային ակադեմիայի ակադեմիկոս պրոֆեսոր Աշոտ Սերոփի-Սաղյանը։ Դա այն ժամանակներն էր, երբ մենք անցել էինք, ինչպես ոչ միայն մենք ամբողջ Հայաստանի Հանրապետության հիմնարկները, պետական եւ ինչու՞ չէ միայն հիմնարկերը, մեր ժողովուրդը անցել էր այդ ծանր փորձությունները, մի կողմից պատերազմ, որից հետո հետ պատերազմական այդ ծանր տարիները առանց լույսի եւ այդ ընթացքում արդեն 2010 թվին, երբ որ ես նշանակվեցի տնօրեն, բնականաբար դա ծանր փորձություն էր եւ ես գնացի այդ քայլին հիմնականում կոլեկտիվի պահանջով եւ պետք է արվեր ամեն ինչ, որպեսզի առաջերտին ինստիտուտը հանվեր այդ կործանման վիճակից, որովհետեւ իրոք գտնում էր կործանման ճանապարհին եւ փորձել գտնել միջազգային պայմանագրեր, ֆինանսական միջոցներ եւ տարբեր տեսակի գիտա տեխնոլոգիական մոտեցումներ, որոնք կխթանեին ինստիտուտի զարգացմանը, կայացմանը որպես հետազոտական կենտրոնի։ Կենտրոնը գտնում էր քայքայման ճանապարհին եւ տեխնիկական առումով եւ բարոյական առումով հիմնական աշխատողները բոլորը դուրս էին եկել, ընդամենը 20-ից 30 աշխատողներ էին մնացել եւ բոլորը արդեն աշճանաբար հարմարվում էին այն մտքի հետ, որ այս շենքն էլ կմասնավորեցվեն, ինչպես մյուս շենքերը եւ ինստիտուտը կվերանա որպես այդպիսին, բոլոր կոմունիկացիոն կապերը խզված էին, տանիքը ավոր վիճակում էր, իսկ այսօր, ոնց են ասում, Փառք Աստծո, ունենք ամեն ինչ, ստեղծել ենք բոլոր անհրաժեշտ պայմանները, որպեսզի երիտասարդները զբաղվեն գիտությամբ, իսկ մենք կարողանանք գիտության արդյունքները տանենք դեպի արտադրությունը։ Կենտրոնն հաջողությամբ համագործակցում է Ռուսաստանի, Չինաստանի, ԱՄՆ-ի, Կանադայի, Մեքսիկայի, Ճապոնիայի, Եվրամիության, Բելորուսի, Ուկրաինայի հետ, որի արդյունքում բարեհաջող կատարվել են համատեղ գիտահետազոտական նախագծեր։ Ակնառու նվաճումների համար պարգևատրվել որակ եւ առաջնություն կատեգորիայի մրցանակով ոսկե աստղ միջազգային կազմակերպության կողմից։ Սկզբնական շրջանում մեզ հաջողվեց, հենց 2010 թվականին հաջողվեց կնքել պայմանագրեր Չինաստանի հետ, ստեղծվեց Չինաստանի ժողովրդական հանրապետության կառավարության ֆինանսավորման կենտրոն, կենսատեխնոլոգիական կենտրոն, որի գլխամասային կենտրոնը գտնում էր
Չինաստանում, իսկ մասնաճյուղը Հայաստանում, այս շենքում, եւ դա մեզ հնարավորություն տվեց գրեթե 3-4 տարի աշխատել, վերականգնել մեր տեխնոլոգիական հնարավորությունները, ձեռք բերել սարքավորումներ, ամենակարևորը հետ աշխատանքի հրավիրել մեր նախկին աշխատողներին, եւ նրանք շատ հաճելի երևույթ է վերադարձան։ Կենտրոնն ունի 200 աշխատակիցներ, 127 գիտաշխատող, գիտության 5 դոկտոր, 46 տեխնացու, 2 ակադեմիկոս։ Այնուհետև հետևեց Գերմանիայի հետ համագործակցությունը հանրահայտ Դեգուսարեքսիմ այսօրվա Էվոնիկ մեծ կորպորացիայի հետ, եւ դրանք մեզ հնարավորություն տվեցին ոչ միայն գոյատևել, այլ նաև մենք սկսեցինք զարգանալ, սկսեցինք կայանալ, սկսեցինք կատարելագործել մեր արտադրական տեխնոլոգիաները, մեր շտամ արտադրիչները, սկսեցինք ստեղծել նոր արտադրություններ, նոր ուղղություններ բացվեցին կենտրոնով, ելնելով ինչպես տեղական, այնպես տեղային, այնպես էլ միջազգային շուկայի պահանջներից։ Բնականաբար մեր միակ ցավոք խնդիրը դա էր, որ մենք հայտնվել էինք մասնավորեցման ցանկում, այսինքն սովետական միության փլուզումից հետո բոլոր համամիութենական ինստիտուտները միանգամից հայտնվել են մասնավորեցման ցանկում եւ բավականին մեծ դժվարությամբ երևի թե դա մեր կոլեկտիվի համար ամենամեծ փորձությունն էր, որը տևեց գրեթե 10 տարուց ավելի, մենք պայքարեցինք եւ վերջիվերջո ինստիտուտը դուրս հանվեց մասնավորեցման ցանկից։ Եվ այստեղ երախտապարտ եմ ես առաջերտին մեր հանրապետության նախագահին, այն ժամանակվա պաշտպանության նախարարին, պարոն Սերժ Սարգսյանին, որի անմիջական միջամտության շնորհիվ ինստիտուտը 3-4 անգամ հանվեց մասնավորեցման ցանկից, ժամանակավորապես հանվեց մասնավորեցման ցանկին։ Իսկ այնուհետև Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահին, ակադեմիկոս Մարտիրոսյանին, որը 2010 թվականին, 2008-ից մինչև 10 թվական ընկած ժամանակահատվածում օգտագործեց բոլոր հնարավորությունները, իր ազդեցությունը, իր ազդեցությունը բոլոր հիմնավորումներով եւ մենք կարողացանք ամեն դեպքում հաղթահարել այդ դժվար խնդիրը, ինստիտուտը հանվեց մասնավորեցման ցանկից, նորից պետականացվեց եւ որպես պետական կազմակերպություն միավորվեց Աբովյանի միկրոբիոլոգիայի ինստիտուտի հետ եւ ստեղծեց Հայ կենսատեխնոլոգիա գիտարտադրական կենտրոնը։ Հայ կենսատեխնոլոգիա գիտարտադրական կենտրոնը համարվում է ամենամեծ կենտրոնը, ես կասեի ոչ միայն մեր բաժանմունքում, այլ ակադեմիական ցանցում։ Ըստ էության այդ կենտրոնի ստեղծումը վերջի տարիների ակադեմիայի առաջնություններից մեկն է, այլ կերպ ասած ակադեմիայի վերափոխումների հետ կապված։ Ես ուզում եմ հատուկ ձևով նշել, որ Աշոտ Սահակյանը այնքան հմտորեն կարողացավ կազմակերպել այդ միավորումը, որ չափազանց կարճ ժամանակահատվածում այդ կենտրոնը ունեցավ բավականաչափ դրական առաջընթաց եւ դրական արդյունքներ։ Կենտրոնի ղեկավարումը ակադեմիկոս Սահակյանի դա նաև միջազգային համարում ունենալու արդյունք է։ Ակադեմիկոս Սահակյանը, Աշոտ Սահակյանը ինքը կարողանում է գիտական կապեր լուրջ ստեղծել Եվրոպայի բազմաթիվ երկրների, Չինաստանի հետ։ Երևի դրա արդյունքում կարելի ասել այն է, որ նա մի քանի տարի առաջ Եվրոպայից ստացավ Դեկարտի մրցանակը, որ չափազանց ամենամեծ մրցանակն է, կարելի ասել Եվրոպայի գիտական հանրության մակարդակով։ Բացի այդ նա ստացավ նաև Չինաստանի հետ փոխհարաբերությունների, գիտական հարաբերությունների հիման վրա ստացավ Չինաստանում համագործակցության եւ բարեկամության մեդալ։ Ներկայումս աշխարհում մոտ 2 միլիարդ մարդ կամ սոված է, կամ սովածության եզրին է 2 միլիարդ եւ ամբողջ մարդկության գործունեության կարևոր արդյունքներից մեկը կայանում է նրանում, որ մարդկությունը, գիտության զարգացումը եւ մարդկության այդ խնդիրների լուծումը բավականաչափ կապված է կենսատեխնոլոգիական այդ
գիտության եւ արտադրության զարգացման հետ։ Աշոտ Սաղյանի գործունեության կարևոր բնագավառներից համարվում է նաեւ այն հանգամանքը, որ նա կարողանում է ստեղծել հիանալի կոլեկտիվ։ Ընդամենը 5-6 տարվա այդ գիտարտադրական կենտրոնը միամուր կոլեկտիվ է, որը բավականաչափ մեծ համարում ունի միջազգային կապերի իմաստով։ Մենք հույս ունենք, որ հայ կենսատեխնոլոգիա գիտարտադրական այդ միավորումը ապակայում պետք է լուրջ ձևով օգտակար լինի մեր հանրապետությանը այդ գյուղատնտեսական մթերքների արտադրության, գյուղատնտեսական պարադանյութերի արտադրության համար, որը չափազանց կարևոր է բերքատվության բարձրացման համար, մեր հանրապետությունում այնքան էլ շատ չեն նոր տեղերի արտադրությունը եւ տեղամիջոցների հայթայթումը այդ տեսահետից բավական հեռանկարային է, որ ստեղծված այդ ամենությունները ունեն բավականաչափ կարևոր նշանակություն, որպես տեղամիջոց օգտագործելու համար, ընդհանուր ոչ թե մի շարք հիվանդությունների համար, նույնիսկ նաև կան տվյալներ, որ դրանք ունեն հակառուցքային ազդեցություն։ Մյուս փոքրացավալ արտադրությունը վերաբերում է ոչ սպիտակուցային ամինոցներին, որոնք կիրառվում են դեղագործության, բժշկության մեջ, հիմնականում դրանք իրենցից ներկայացնում են ժամանակակից հակաքաղցկեղային եւ այլ դեղապատրաստությունների կարևոր դեղաբանորեն ակտիվ բաղադրիչ է։ Ուրեմն սրանք սպիտակ փոշիներ են, թանկարժեք ոչ սպիտակուցային ամինոցներ, մեծ 1 գրամի արժեքը Միջինը 250 ամերիկյան դոլար արժի, 1 գրամի արժեքը, բայց մենք մշակել ենք այնպիսի ունիվերսալ եւ արդյունավետ տեխնոլոգիա, որը հնարավորություն է տալիս էժան եւ մատչելի ելանյութերից ստանալ այսպիսի թանկարժեք կարևոր նյութեր։ Ելանյութը բնական գլիցին ամինոցություն է, որի 1 կիլոգրամի շուկայական գինը այսօր 10 ամերիկյան դոլար է 1 կիլոգրամի, իսկ մեր արտադրանց նյութի 1 գրամի արժեքը գերազանցում է 250 ամերիկյան դոլար։ Մեր հիմնական պատվիրատուներն են բելգիական Acros Organics եւ գերմանական Iris Biotech ընկերությունները։ Մենք այս նյութերի բնագավառում համարվում ենք մոնոպոլիստը եւ այսօր կան նախադրյալներ որոշ ամինոտների գծով արտադրության ծավալները հզորացնելու համար, կան դրա համար նախադրյալներ պատվերների տեսակետից եւ ստեղծվել են բոլոր տեխնոլոգիական նախադրյալները եւ որոշ սարքավորումներ դեռևս մենք ձեռք ենք բերում, գտնում ենք այդ փուլում եւ իմ կարծիքով շուտով մենք հնարավորություն կունենանք արտադրության ծավալները հզորացնելու։ Մյուս փոքրացավալ արտադրություն դա վերաբերում է էկոբիոֆիտ էկոլոգիապես մաքուր կենսապարարտանյութին, որը բավականին արդյունավետ կենսապարարտանյութ է, էկոլոգիապես մաքուր եւ ի տարբերություն սելիտրայի, որը մեծ քանակով ներկրում են Հայաստանի Հանրապետություն եւ որի հետևանքները բոլորին պարզ է, կենտրոնում գործում է 24-ից ավելի գիտական ստորաբաժանումներ, որոնք կենսատեխնոլոգիայի տարբեր ենթահողություններով իրականացնում են հետազոտություններ, գերակշռող մասի արդյունքները տպագրվում են առաջատար միջազգային ամսագրերում։ Տպագրված 300-ից ավելի գիտական աշխատանքներ, հեղինակային իրավունքներ, զեկուցման թեզեր, դասագրքեր, մենագրություն, զուգակցված դասախոսական պատասխանատու աշխատանքով, պարգևներ, մեդալներ, պատվոգրեր, աշխարհի տարբեր երկրներից, միջազգային գիտաժողովներ, ներկայացուցչական հանդիպումներ, աշխարհին ներկայանալու ժամանակակից հետաքրքրություններով։ Իմ հարցերը շատ էին, պարոն Սաղյանի պատասխաններն իր մասին կծկտուր։ Թերթերը, ամսագրերը, արխիվային նյութերը գործընկերները օգնեցին մտքիս ու հոգուս առնելու ճանաչված գիտնականի բարի համբավն ու մարդկային նկարագիրը, որ չափվում է անքուն գիշերներով, հոգու սրտի նվիրումով, բաշխելով կրակ ու կորով, ժպիտներ ուժ ու ժամանակ։ Հայաստանի նման երկրում տնտեսական վիճակում գտնում երկրում, որը ունի հարուստ ընդերք, գազ, նավթ, ինչպես
մեր հարևան եւ մյուս պետությունները, տնտեսության զարգացման գրավականը պետք է լինի գիտությունը, գիտատեխնիկական գործոնը, այսինքն հիմնարար հետազոտություններ եւ դրանց ներդնում արդյունաբերության մեջ արտադրական մասշտաբներով։ Ամեն տարի հայ կենսատեխնոլոգիա գիտաարտադրական կենտրոնում ակադեմիկոս Աշոտ Սաղյանի գլխավորությամբ շատերն են աշխատում պաշտպանել տեխնացուական, դոկտորական թեզեր։ Արդյոք հաջողվում է բոլորին։ Չէ՞ որ մարդու ցանկությունները, կամքը պիտի լեզու գտնեն, եզրեր ունենան նաև տվյալ թեմայով ունեցած գիտական իր ներուժի հետ։ Ասենք, հարկ է, որ պաշտպանողին բացատրել, հասկացնել, որ նա դեռ շատ անելիքներ ունի, որ գիտության մեջ կայանալու համար շատ ուժեղ պետք է լինել աշխատասեր, համառ։ Բարոյական որ հատկանիշներն են օգնում գիտության մեջ կայանալու համար։ Զորայրը Ղարաբաղից հրավիրված երիտասարդ գիտնականը այսօր շուտով գնալու է Գերմանիա, արդեն 3 ամիս աշխատել է այնտեղ, հիմա 6 ամսով գնալու է, պատրաստում ենք գնալ որ ուղարկենք Արցախ։ Արցախում այսօր ոչ մեկի չի ուզում գիտությամբ զբաղվի։ Այն սերունդը գեները, որոնք ժամանակին ինչեր են տվել, հիմա այսօր գնաց են, եւ այս երիտասարդին ուզում ենք վերել ենք գեները վերականգնենք, արթնացնենք եւ ուղարկենք Արցախ։ Կարևոր է, երբ տիրապետում ես ընտրածդ մասնագիտությանը, քո գիտելիքներով, քո կարողություններով, բայց եւ առավել կարևոր է, երբ իմացածդ փորձն ու հմտությունները փոխանցում ես, տալիս ու սովորեցնում ես։ Ալֆա-բենզին պրոպագնիցի։ Ալֆա-բենզին։ Բայց ինձ նստացրել եք ջերից էջ։ Հա։ Շատ չի ջուրը, թե չեն։ Չէ, վրանի չարին ժամանակ։ Գիտությունն էլ արվեստ է, մշակույթ, ավելի դժվար, ավելի պատասխանատու, բայց եւ ամենամեծ գիտությունը, ամենաշքեղ արվեստը մարդ լինելու ու մարդ մնալու մեջ է։ Հիշիր, որ դու կաս, դիպված է միայն, մի վիճակախաղ տիեզերական, դարերի ծոցում տխուր ակնթարթ, մի հև կանցողիկ, մի ցոլքան նման։ Ունենք բավականին առողջ կոլեկտիվ, 40%-ից ավելի երիտասարդ գիտնականներ են, որոնք աշխատանքի են ընդունել հիմնականում այս վերջին 5-6 տարիների ընթացքում։ Ես միաժամանակ, քանի որ աշխատում եմ Երևանի պետական համալսարանում եւ պատասխանատու եմ դեղագիտության բաժնի համար, Երևանի պետական համալսարանի այդ ամբիոնի վարիչն եմ, մեր լավագույն ուսանողներին մենք հրավիրում ենք աշխատանքի, ես կասեմ, որ միայն այս տարի մենք աշխատանքի ենք ընդունել 7 երիտասարդ գիտնականների։ Եվ ես գտնում եմ, որ դա նույնպես շատ կարևոր ռազմավարական խնդիր է, որովհետեւ մենք պետք է պատրաստենք հետնորդներ, մեզ փոխարինողներ, որոնք կարող են գիտությունը տանել գիտության նավը, ինչպես որ դուք ասում եք, տանել առաջ։ Այսօր ստեղծված է այնպիսի մի իրավիճակ, այդ մասին բազմիցս նշել է Գիտությունների ազգային ակադեմիայի նախագահը պարոն Մարտիրոսյանը, միջին սերունդից հետո եկող սերունդը այսօր պատրաստ չեն որպես փոխարինողներ, այսինքն շատ ինստիտուտի տնօրեններ, որոնց հասակը այսօր տարիքային հասակը արդեն 65 է, նրանք պետք է թողնեն այդ ինստիտուտները, չկան փոխարինողներ։ Եթե դուք հիշում եք սովետական միության տարիներին, երբ որ տնօրենին փոխում են առնվազն 4-ից 5 տեխնացուներ արժանիկային եւ ընտրում էին դրանցից լավագույնին։ Եվ մենք պետք է անենք, որ այդ բացը վերացնենք թեկուզ մեզանից հետո, իմ սերնդից հետո եկող սերնդի համար։ Այսօր մենք ունենք կայացած գիտաարտադրական կենտրոն, կայացման ասելը դա այնքան էլ միգուցե ճիշտ չի, բայց ամեն դեպքում կայացման հստակ կայացման ճանապարհին գտնվող գիտաարտադրական կենտրոն, որը բացի լուրջ հիմնարար հետազոտություններից իրականացնում է նաև փոքրածավալ արտադրական գործունեություն։ Մենք կազմակերպել ենք մի շարք արտադրություններ փոքրածավալ, դա առաջինը նարինե կաթնածթվային մթերքի արտադրությունն է, Հայաստանում
Շատերն են արտադրում այդ մթերքը, բայց իսկական կաթնաթթվային նարինի արտադրանքը արտադրում այս կենտրոնում, որովհետև իսկական բնական կատարելագործած շտամ արտադրիչ է։ Շտամ արտադրիչի հեղինակ մասնագետները, պրոֆեսորները բոլորը աշխատում են այստեղ եւ նրանք անմիջապես մասնակցում են այդ կաթնամթերքի արտադրությանը։ Աշխարհի որ միջօրյականում էլ եղավ, ուր էլ որ գնաց, Օքսֆորդում թե Վերսալում, Վաշինգտոնում թե Շանհայում, Մոսկվայում թե Սանկտ Պետերբուրգում կամ այլուր, մեկ է, ինչ ամբիոնի էլ մոտեցավ ու ինչ լեզվով էլ խոսեց, էլի կարոտն ու ցանկալին մնաց հայրենի գիտությունը, հայրենի տունն ու ծննդավայրը, ու նաև այնքան սիրելի Երևանից լույսերը Ղարաբաղից հառնումով, ինչպես արագընթաց հոսող մեղրագետ, հուշն ու հիշատակը այն երանելի օրվա, երբ հպարտ ճակատը պարզեց հայրական համբույրին։ Իսկ այսօր հարազատ իմ միակ մայրին թանկագին, ես կուզեի զոհողությանդ անհաս, լինել արժան, լինել հերոս, լինել մեծ, որ քո կյանքդ, խոնար կյանքդ այն անդարձ, երբեք չափսոսաս։ Ու հավատի մտքի լույսերը, մարդու ոգին ու կամքը, որ անցնելով դաժան փորձություններով, խաչ ու գմբեթով, ժամանակի սրբագրությամբ պաշտպանվել ու հասել է Լեռնային Ղարաբաղի Մարտակերտի Չափար գյուղի նորովի բացված այս շքեղ դպրոցը երբեք չի մարի։ Ու թող լավ իմանան մեր պետության, մեր ազգի հակառակորդները, որ իզորու չեն լինելու ոչ միայն ոգով, կամքով, ուժով ու զենքով հաղթելու, որ ինչպես հայոց բազուկն է անկոտրում, այնպես էլ հայոց մտքի թռիչքն է անկասելի, ինչպես Արագած Ալմաստ Վահան կայծակեղեն թրերի։ Անշուշտ ամեն ինչ մարդու հաջողությունները, նվաճումները առաջին հերթին պայմանավորված են նրա ծննդավայրով, նրա հայրենի գյուղով, դպրոցով, որտեղ նա ստացել է իր նախնական կրթությունը, ստացել է իր նախնական գիտելիքները։ Ես ավարտել եմ այս դպրոցը եւ այսօր ես երախտապարտ եմ իմ ուսուցչական կոլեկտիվին, որոնք ինձ դասավանդել են, եւ ոչ միայն մասնագիտական բնագավառում, պատմության, հայոց լեզվի բնագավառում ես այսօր որևէ խնդիրներ չունեմ եւ զգում եմ իրոք այն լուրջ գիտելիքների կարևորությունը, որոնք ես ստացել եմ այս դպրոցում։ Դպրոցը իհարկե գյուղը անցել է շատ ծանր դժվար օրեր, պատերազմի օրերին հենց պատերազմի սկզբնական էտապում առաջին հարվածները Չափար գյուղի վրա էին։ Գյուղը հերոսաբար դիմակայել է իր բոլոր հարձակումներին, սակայն ինչպես ամբողջ Մարտակերտի շրջանի գերակշռող մասը, Չափարը նույնպես հայտնվել է թշնամու ենթակայության տակ, լիովին վառել են գյուղը, դպրոցը, գյուղը լիովին, ես կասեի 100%-ով։ Եվ անշուշտ գյուղը ազատագրելուց հետո պետք էր հզոր ուժ, պետք էր անհրաժեշտ էր գյուղի վերածնունդը, պետք էր կազմակերպել դպրոցի վերակառուցումը, գյուղի վերակառուցումը ամենակարևորը գյուղացիների հետ վերադարձը գյուղ։ Եվ այստեղ ես հպարտությամբ ուզում եմ նշեմ մեր սիրելի Վարուժան Գրիգորյանին, շեշտել մեր բարերարին, մեր բարեկամին, մեր հարազատին, որը կարողացավ ստանձնել այդ գործը եւ այն կատարել եւ այսօր կատարում է բարձր մակարդակով։ Հայաստանում թե Արցախում ես շրջելով տարբեր գյուղերով, տարբեր շրջաններով, երբ ես այցելում եմ Չափար գյուղը, այսօրվա Չափար գյուղը, ես տեսնում եմ, որ այն ուրիշ է։
վերանորոգված դպրոց, մանկապարտեզ, հյուրերի ընդունելության տուն, գյուղապետարան, ասֆալտապատած գյուղ, ճանապարհ, որը եթե մի 20 տարի, 30 տարի առաջ մեզ ասեին դուք պատկերացնեք Չափար գյուղը ասֆալտապատած, այն գյուղը, որտեղ երկարատև անձրևներից հետո ինչ վիճակ էր ստեղծում, բոլորս չէինք հավատել, բայց այսօր դա կա։ Ես դա համարում եմ մեծ ռազմավարություն, մեծ ռազմավարական առաքելություն, որովհետև ինչ էլ ասեք Արցախի փրկությունը, դա Արցախի գյուղերի առավել եւս ազատագրված տարածքների բնակությամբ է։ Իսկ դա նա կարողանում է կատարել։ Ես իմ էությամբ, եթե որևէ խնդիր չեմ կարողանում լուծել, ոչ թե չեմ կարողանում լուծել, այլ դեռևս չի լուծել, ես ուղղակի շատ անհանգիստ եմ զգում, գիշերներ ուղղակի չեմ անհանգիստ եմ կնում, մինչև կարողանում եմ հասնեմ տվյալ խնդրին։ Այս կենտրոնի հաշվով Փառք Աստծո արդեն ինչ նպատակներ որ դրել եմ, ժամանակին մի բան էլ ավել, մի բան էլ այսպես ասած առաջ ընկած գրաֆիկից ես կարողացել եմ, մենք հասել ենք, բայց օրինակ այս խնդիրը այսօր հիմա էլ Երևանի պետական համալսարանում է, այնտեղ խնդիր է դրված ստեղծել ֆարմացիայի գծով ժամանակակից եվրոպական ստանդարտներին համապատասխան լաբորատորիաներ, ինչը շատ կարևոր է, բարձրորակ դեղագետ, պրովիզոր մասնագետ են պատրաստել համար, եւ այսօր իմ ուշադրությունը սևեռված է այդ ուղղությամբ եւ հուսով եմ, որ շուտով մենք դա էլ կունենանք, որովհետև դա մյուս կողմից շատ կարևոր է այս կենտրոնի համար, ոչ թե այս կենտրոնի, ընդհանրապես Հայաստանում դեղագործության հարակից գիտությունների, ուղղությունների, դեղագործական արդյունաբերության զարգացման համար։ Մենք համագործակցում ենք ուսանողների լաբորատոր աշխատանքները, պրակտիկ աշխատանքները բոլորը անցկացնում ենք այստեղ, մասնագիտական, որտեղ այնտեղ չկա այդ հնարավորությունները, եւ միաժամանակ նաեւ մեր կենտրոնի առաջատար մասնագետները ներգրավված են մեր պետական համալսարանի դեղագիտության բաժնի դասավանդման գործընթացներին, եւ սա իրոք արդյունավետ համագործակցություն է։ Բու գիտահետազոտական ինստիտուտ, որը իրոք տալիս է իր արգասիքները։ Կան մարդիկ, որոնց ոգուն, կամքին, սրտին, խղճին, կարողություններին ու կամեցողությանը գումարվում է մի մեծ հատկանիշ, որ տրված չէ ամենքին, թող ներեն ինձ մարդիկ դա կազմակերպելու, հավաքելու, մեկտեղելու, արդարն ու շիտակը դավանելու, ճիշտ պահին ճիշտ որոշումներ կայացնելու, հավատ ներշնչելու, իր սկզբունքներին հավատարիմ ու համարձակ մնալու, վերջապես առաջնորդելու կարողությունն է, որ իշխելու, օգտագործելու, մաշեցնելու ու դեն նետելու բնույթին գալիս է հաղթելու, գնահատելու, ափսոսալու, խնայելու զգացումը։ Խղճիդ հետ զրույց արա ամեն օր քնելուց առաջ, երկնքի ամպերին նայիր, աղունդ փռելուց առաջ, ծառի արմատը հիշիր, կացինդ սրելուց առաջ։ Ընտանեկան մթնոլորտ, ով չի ապրում նրա ջերմ անուշ անուրջներով, ամուսնու հպարտ ուսերին ուսած, Երևանի պետական համալսարանի դեղագիտության ամբիոնի դոցենտ Անահիտ Հովանիսյանը անկասկած մեզ կպատմի, որ ամենից առաջ ամենակարևոր, ամենաշքեղ գիտությունն ու արվեստը մայր լինելն է։ Սոնա դուստրը իրավաբան է, Տաթևը, որն ունի իր սիրած աշխատանքը, դեռ պիտի քայլեն կյանքի ճամփաներով ու ապացուցեն, որ արժանավայել զավակներն են զարմանահրաշ հայրիկի։ Մեր ազգն ու կառավարությունը բարձր է գնահատել մեծահամբավ գիտնականի ամենաերիտասարդ ակադեմիկոսի ծառայությունները հայրենիքին։ 2006-ին պարգևատրվել է Հայաստանի Հանրապետության վարչապետի երախտագիտության մեդալով։
Պատվելի գիտնականը Աշոտ Սերոփի Սաղյանը արժանացել է նախագահական բարձր պարգևի։ Այն է Հայաստանի Հանրապետության նախագահի մրցանակ բնական գիտությունների բնագավառում կատարած լուրջ, ակնառու գիտական հետազոտությունների և հայտնագործությունների համար նախագահներ Ռոբերտ Քոչարյանի և Սերժ Սարգսյանի կողմից, իսկ վերջերս Հանրապետության նախագահի կողմից արժանացավ գիտության վաստակավոր գործչի կոչման։ Աշոտ Սարգսյանը ոչ միայն հայտնի գիտնական է, ոչ միայն լավ գիտնական է, այլ նաև շատ լավ կազմակերպիչ է։ Ոչ միայն կոլեկտիվի, այլ նաև նա լավ ընկեր է, լավ անձնավորություն է իր շրջապատի համար, մարդկանց համար։ Ես մի բան էլ ուզում եմ ասեմ, որ ոչ միայն նա գիտնական, այլ նաև նա լավ մանկավարժ է, եւ ես ողջունում եմ, որ նման մարդիկ պետք է հնարավորին չափում մեր մոտ շատ լինեն։ Մեր երախտագիտությունը, մեր փառաբանությունը ձեզ, մեր գիտնական զավակներ, մեր ազգը հզոր է ձեզանով, ինչքան էլ աշխարհով մեկ սավառնեք, թող ձեր մտքի թռիչքը մշտապես վայրեջք կատարի հայոց հողում, իմաստուն արարատների ջերմակ ձյուների օրհնությամբ, երբեք չունենանք թափառական ամառներ։ Նկատել եք արդյոք թռիչքից առաջ ինչպես են դողում թռչնի թևերը, ինչպես թռչունն է վախենում իր թևերի համար, այնպես էլ մենք պիտի փայփայենք մեր թռիչքը, փառաբանենք մարդուն, սիրենք, գնահատենք մարդկանց, որոնք մեր թևերն են, մարդկանց, որոնք մեր հավատը, մեր հոգու, մեր ազգի գանձերը, մեր մշակույթն ու գիտությունը, մեր միտքը մղում են դեպի լույս ու ճառագում, դեպի հավերժություն։